Այս անգամ խոսենք բանկային ավանդից եւ բանկի կողմից թողարկված պարտատոմսերից։ Ինչու՞ն է իրենց հիմնական տարբերությունը եւ նմանությունը։ Երկուսն էլ տոկոս են ցես վճարելու, բանկի պարտատոմսերը որպես կանոն տոկոսը վճարում են եռամսյակային եւ կիսամյակային պարբերականությամբ։ Իսկ ավանդները մեծամասամբ ամսական պարբերականությամբ են վճարվում։ Կնշեմ նաեւ, որ միևնույն բանկի կողմից թողարկվող պարտատոմսերը որպես կանոն ավելի մեծ եկամտաբերություն ցես կապահովեն, քան նույն բանկի կողմից ներգրավող ավանդների տոկոսակոմանները կլինեն։ Ինչ վերաբերում է նրան, թե արդյոք բանկի պարտատոմսերը երաշխավորված են ավանդների հատուցումը երաշխավորող հիմնադրամի կողմից, ապա այո, բանկի պարտատոմսերը նույն չափով երաշխավորվում են, ինչ բանկային ավանդները։ Այսինքն դրամային պարտատոմս ձեռբերելիս մինչև 16 միլիոն դրամի չափով երաշխավորվի ձեր ներդրումը հիմնադրամի կողմից եւ դոլարային պարտատոմսերի դեպքում մինչև 7 միլիոն դրամի չափով կլինի երաշխավորությունը։ Մեկ կարևոր բան էլ ավելացնեմ, որ բանկային պարտատոմսերը դեռևս հարկման ենթակա չեն, այսինքն երբ տոկոս ստանաք, այդ տոկոսակումարը մինչև 2027 թվականի դեկտեմբերի 31-ը չի լինի հարկման ենթակա։ Դրանից հետո, եթե օրենսդրությունը չփոխվի, բանկային պարտատոմսերը նույն չափով են հարկվելու, ինչ որ ավանդները, այսինքն 10%։ Ով կունենաք հավելյալ հարցեր բանկի պարտատոմսերի եւ ավանդների վերաբերյալ, խնդրում եմ գրել մեկնաբանություններ դաշտին։